Türkçe show business'ı. Show business mi? Eysa. Ay siz kakan show business. Yete versene kontrol hartı tırma. Bet show business tarbir mi artık tarbir zeviyen haskanı. Öte östin show business'ı da mi haçeli konglomerata. Vore haçeli kapacanı voç meyin masnakistin alevandı satesin. Եվ ոչ թե դա պետքա վաճառել, որից գումար հանել, որից հաճույք ես ստանալ նրանք, ովքեր վճարում են։ Իսկ հասանելի է բոլորին։ Դրա համար էլ ես շոուն համարում եմ սա, որ մարդիկ կարողին գալ, հաճույք ստանալ եւ նույնիսկ մասնակցել այդ շոու բիզնեսին, այսինքն չգալ միայն լսել, ցանկացած մարդ կարող է շոու բիզնեսին մասնակցելով շոու, հա, բիզնես, չէ, սա բիզնես չի, սա շոու է, ուղղակի որին ցանկացած մարդ կարող է մասնակցի, դրան ըստ ինքը նվագի առանց հարցնելու, առանց թույլտվության։ Ուղղակի ապրի այդ շոու, որում ինքը կա։ Դեռ շոու բիզնեսը մենակ նայելու համար կամ շոուն միայն նայելու համար դա արդեն շոու չի, դա բիզնես է ինչ որտեղ։ Իսկ շոուն դա հաճույք է, որը պետքա բոլորին հաճույք պատճառի, եւ մասնակիցներին, եւ հանդիսատեսին։ Շնորհակալություն։ Իսկ արդյոք շոու բիզնես Հայաստանում։ Շոու բիզնես Հայաստանում կա, ուղղակի ցույց տվող չկա։ Ուրեմն այդ շոու բիզնեսը պետքա նախ մարդ, որը կարողանում է տեսնել, հետո էլ կարողանում է կամ հնարավորություն ցույց տա այդ շոու բիզնեսը։ Ցավոք սրտի ցույց են տալի այն, ինչ պետք չի, եւ այն, ինչ որ ցանկանում են, որպեսզի մյուսները տեսնեն։ Շոու բիզնես կա, ուղղակի ցույց տվող չկա, որովհետեւ ովքեր որ տրված են աստու կողմից, որպեսզի այդ ամենը կարողանան կազմակերպեն, մյուս ինչ-ինչ պատճառները ունեն որոշակի պակաս մոմենտներ, որոնք խոչընդոտ են հանդիսանում այդ շոու բիզնեսը ցույց տալուն։ Իսկ տաղանդավոր երեխաներ, տաղանդավոր երիտասարդներ, աղջիկներ շատ կան, մեկը խնդրեմ անձինս ես երիտասարդ, որ դեռ դպրոցական է, բայց իր նվակով, իր արվեստով բոլորին հաճույք է պատճառում, այդ թվում նաև ինձ։ Շնորհակալություն։